գույքը վերադարձվել է Հայաստանի Հանրապետությանը, պիտի ընդգծեմ, որ սա այն է, ինչի մասին է նոր պարոն Սանրության ձեզ ասում էի։ Մենք այս թեմայի, այսօր էլ եմ այս թեմայով խոսակցություն ունեցել աշխատակազմի ղեկավարի հետ։ Մենք շարունակաբար Հայաստանում էլեկտրական էներգիայի որակի հարցը բարձրացնում ենք ու տենց էլ հետևողական չենք լինում։ Ասենք ինչքան պետք է ես հանձնարարական տամ, հո չի կարելի 10 տարի անընդհատ նույն բանի մասին հանձնարարական տալ։ Անվորակ է մեր երկում էլեկտրական հոսանքը։ Այս շենքում էլ։ Այս շենքը ես առավոտ աշխատակազմի ղեկավարին եմ ասել, աշխատասենյակներում լույսերը թարթում են անընդհատ։ Ու ոչ մի անակնկալ չկա, որ հոսանքը գնում է։ Եվ հետևաբար վերադառնալով ԱՕՔ-ին, գլխավոր դատախազության որոշումներով և այս որոշումը կայացվել է, որպեսզի մենք չպատմենք Տիկին Վարդապետյան, դուք պատմեք։ Շնորհակալ եմ, մեծարգո վարչապետ, կառավարության հարգելի անդամներ,